Ասկային անվտանգության ծառայությունն այսօր վերադարձրել է ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովայի համակարգիչը եւ հեռախոսը, որն արգրավել էր դեռևս փետրվարին Գագիկ Սողոմոնյան ֆեյքի գործով։ Իրականում այս process-ը արդեն 2 ամիս տևում է, հասկանալի չի ինչի այդքան երկար համակարգիչը, հեռախոսը եւ մնացած, ասենք, չի դամ ֆլեշկաս ծեյուն պայծին, որտեղ վաղուց զննել են, վաղուց արդեն պարզել են, որ իրենց հետաքրքրող որևէ բան այդտեղ չկա, եւ ստիպված եղանք միջնորդություն արդեն ներկայացնել, որպեսզի վերադարձնեն այդ տեխնիկան, որ հնարավորություն ունենամ աշխատել, որտեղ բոլոր ֆայլերը աշխատանքային արդեն կարծում բոլոր արդեն երկրում դրա մասին գիտեն, որ այդտեղ է, բայց առանձնապես չէր շտապում ԱԱԾ-ն վերադարձնել իմ աշխատանքային տեխնիկան։ Էլիբեկովան կարծում է, շփումներն այսքանով չեն ավարտվի, գործը դեռևս քնվում է, իր կոլեգաների աշխատանքային տեխնիկան դեռևս ԱԱԾ-ում է, իր բախտն է մի փոքր վերել։ Հատկանշական է, որ Անժելա Էլիբեկովան Գագիկ Սողոմոնյան ֆեյքի գործով ունի վկայի կարգավիճակ։ Ես նույնիսկ կարգավիճակ չունեմ այս գործում, առհասարակ բարձին չեն ինձ բերման եթել, ինչ կապ ունեմ ես այդ ամեն ինչի հետ։ Ես բերման ենթարկելուց հետո որպես վկա հարցակնվել է, դրանից հետո որևէ գործողություն տեղի չի ունեցել ու չպետք է տեղի ունենար, համակարգիչը հավանաբար ուղարկել են փորձագետի, զննվել է, պարզվել է, որևէ գործին առնչվող պիտանի տվյալ չկա։ Ադրբեջանագետն էլ հավելեց. Աբսուրդը նրանում է, որ համակարգիչը զննելու եւ հասկանալու համար, որ որևէ հետաքրքիր բան չկա, պահանջվեց 2 ամիս։ Հա, 2 ամիս մենք սպասում ենք իմ համակարգչի վերադարձին եւ հուսով եմ այս էպոպեան վերջապես այսօր կավարտվի կյանք։ Նշենք, որ փետրվարի 19-ին ադրբեջանագետին հայտնի Գագիկ Սողոմոնյան ֆեյքի գործով բերման ենթարկելուց հետո հեղափոխության պահապաններ նախաձեռնության անդամը հայտարարել էր, թե Էլիբեկովային բերման են ենթարկել պետական դավաճանության համար, ինչից հետո հաղորդում է ներկայացվել ադրբեջանագետի դեմ սուտ մատնություն կատարելու հատկանիշներով։ Նյութերի նախապատրաստման հիման վրա ԱԱԾ-ն վերջել է քրեական գործի հարուցումը, իսկ պաշտպանը ողոքարկել նշված որոշումը։ Որոշումը մասնակի վերացվել է, սուտ մատնության մասով որոշումը կացել քրեական գործ հարուցելու մասին ու Անժելայի մասով բնականաբար մնացել է անփոփոխ, այսինքն պետական դավաճանության անցակազմի տարեր առկա չեն վերջինիս առարկներում, իսկ սուտ մատնության մասով կուղարկվի հավելյալ քննության, հավանաբար ոչ այս մարմիննա քննելու, քնչական կոմիտե կուղարկեն, զարգացումների մասին հետագայում տեղեկացնենք։